Las Vegas-ում անցկացված խառը մենամարտերի UFC-ն ESPN 47 մրցաշարում հաղթանակ տարած Արման Ծառուկյանը դարձյալ խոսել է թեթև քաշային կարգում UFC չեմպիոն Իսլամ Մախաչևի հետ հնարավոր ռևանշի մասին։ Դիվիզիոնում ես միակն եմ, ով կարող է հաղթել Իսլամ Մախաչևին, ցանկանում եմ մենամարտել նրա հետ, դա երազանքի մենամարտ է։ Այդ պատճառով եմ հարցազրույցներում միշտ հիշատակում եմ նրան, ես կենտրոնացած եմ չեմպիոն դառնալու վրա, այո կլինի կարիերայիս ամենաբարձր մենամարտը, բայց ես կարող եմ չեզոքացնել Իսլամի իմ շամարտը և կանգնած դիրքում հաղթել։ Ես վստահ եմ, որ ավելի լավ եմ բռնցքամարտում և հարվածում ոտքով։ Ես գիտեմ ինչպես հաղթել նրան, ասել է Արման Ծառուկյանը։ Լաս Վեգասում Արման Ծառուկյանը 3-րդ ռաունդում տեխնիկական նոկաուտով պարտության էր մատնել բրազիլացի Ժուակին Սիլվային։ Աշխարհի չեմպիոն Արգենտինայի հավաքականի 36-ամյա հարձակվող Լիոնել Մեսին խոսել է առաջիկա ծրագրերի մասին։ Նա Բուենոս Այրեսում մասնակցել էր Արգենտինայի հավաքականի և Բոկա Խունիորսի նախկին ֆուտբոլիստ Խուան Ռոման Ռիկելմեի հրաժեշտի հանդիպմանը։ Շատ հաճելի էր մասնակցել Ռիկելմեի հրաժեշտի հանդիպմանը, հաշվի առնելով, թե ինչ նշանակություն է ունեցել նա Արգենտինայի ֆուտբոլի և Բոկա Խունիորսի համար։ Հրաշալի է դարձյալ Լա Բոմբոներայի խաղադաշտ դուրս գալը։ Հիմա կարճատև հանգիստ կունենամ, մի քանի օրից կլինեմ նոր քաղաքում, նոր ակումբում, հուզված եմ, ասել է Մեսին։ Մեսի շնորհանդես Ինտեր Մայամիում տեղի ունենա հուլիսի 16-ին։ Ամերիկյան թիմին է միացել նաև Բարսելոնայի և Իսպանիայի հավաքականի նախկին խաղացող Սերխիո Բուսկետսը։ Մադրիդի Ռեալը և 22-ամյա բրազիլացի հարձակվող Վինիսիուս Ջունիորը կերկարաձգեն են պայմանագիրը։ 5 տարվա պայմանագրով Վինիսիուս Ջունիորի հրաժարականը կսահմանվի 1 միլիարդ եվրո։ Ֆուտբոլիստը կստանա մեծ բոնուս, եթե ստանա աշխարհի լավագույն ֆուտբոլիստի ոսկե գնդակ մրցանակը։ Վինիսիուս Ջունիորը բրազիլական Ֆլամենգոյի սան է, արքայական ակումբի է միացել 2018 թվականի ամռանը։ Իսպանիայի ավարտված առաջնությունում Ջունիորը իտալացի Կարլո Անչելոտի գլխավորած թիմի հետ մասնակցել է 33 հանդիպման, խփել 10 գոլ, կատարել 9 գոլ լայն փոխանցում։ Իսպանիայի չեմպիոն Բարսելոնայի և թիմի գլխավոր մարզիչ Չավիի բանակցությունները պայմանագրի երկարաձգման հարցով լարված են ընթանում։ Տարաձայնության թեման գլխավոր մարզիչի օգնականների աշխատավարձն է։ Չավին խնդրել է բարձրացնել նրանց աշխատավարձը, սակայն կատալոնական ակումբի ղեկավարությունը մտադիր է բարձրացնել մարզչական շտաբի ընդհանուր աշխատավարձը, իսկ վերաբաշխումը թողնել իսպանացի մասնագետի հայացողությանը։ Չավին Բարսելոնան գլխավորում է 2021 թվականից, նրա գործող պայմանագիրը նախատեսված է մինչև 2024 թվականի հունիս։ 30-ամյա մարոկացի կիսապաշտպան Հակիմ Զիեշը Լոնդոնի Չելսիից կտեղափոխվի Սաուդյան Արաբիայի Ալ-Նասր, որի կազմում հանդես է գալիս 38-ամյա պորտուգալացի հարձակվող Կրիշտիանու Ռոնալդուն։ Ալ-Նասրը և Չելսին արդեն պատրաստել են տեղափոխության համար անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը։ Ուժզննումից հետո Զիեշը կկնքի 3 տարվա պայմանագիր։ Չելսին Զիեշին ձեռք էր բերել 2020 թվականի ամռանը Ամստերդամի Այաքսից 40 միլիոն եվրոյով։ Ավարտված մրցաշրջանում Զիեշը Չելսիի հետ մասնակցել է 24 հանդիպման, կատարել 3 գոլային փոխանցում։